Արցախում այս տարի անցած տարվա համեմատ 4 անգամ շատ երեխա է ծնվել, ծնունդները մահերից կրկնակի ավելի են։ Ծնված երեխաների 51.2%-ը տղաներ են։ Մոր միջին տարիքը երեխայի ծննդյան ժամանակ 2022 թվականի հանրապետությունում կազմել է 27.9 տարեկան, ընդ որում առաջնեք ունեցող մոր միջին տարիքը 24.6 տարեկան։ Ծնվածների 39%-ն ընտանիքի առաջնեքն է, 29%-ը երկրորդ երեխան է, երրորդ և հաջորդ երեխաները մոտ 32%-ն են։ Ծնված երեխաների անվանակոչման դիտարկումը խոսում է աղջիկների համար Մանե 35 դեպք, Մարիա 31 դեպք, Նարե 29 դեպք, տղաների համար Դավիթ 58 դեպք, Տիգրան 52 դեպք, Դանիել 40 դեպք անուների ավելի հաճախակի անվանակոչման մասին։ 2022-ին նախորդ տարվա համեմատ 28% նվազել են գրանցված ամուսնությունները, ամուսնալուծությունները նվազել են մոտ 22%։ Արցախի նորանշանակ պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը նախարարների Գյուղի և Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի տնօրենի մասնակցությամբ քննարկել է հումանիտար բեռների տեղափոխման հարցերն ու ներկրվող հումանիտար ապրանքների առաջնահերթությունը։ Նա դժգոհել է, որ գյուղատնտեսական աշխատանքները դեռ չեն սկսվել։ Պատճառն ըստ Գուրգեն Ներսիսյանի նախարարությունների ու մյուս պատասխանատուների ոչ պատշաճ գործակցությունն է։ Լիանա Ներսիսյան, Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, ժամը լրատվական